պաշտպանները նշում են, որ դատարանի դատավորների նկատմամբ ճնշումներ են գործադրվում վերևներից, դուք նման ճնշումներ նկատել եք թե ոչ, կամ ձեզ երբևէ զանգել են, այսպես ասած, վերևներից թե ոչ? Ես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի հետ կապված եղան տարբեր քննարկումներ, ճնշումներ թե նախկին իշխանությունների կողմից, մի դեպքում մյուս կողմից էլ ճնշումներ ներկա իշխանության կողմից։ Ես կարող եմ ասել, որ իմ նկատմամբ որևէ ճնշում չի եղել, և եթե դատարանում դատավորների նկատմամբ լիներ ճնշումներ, երևի թե ես կիմանայի դրա մասին, կամ գոնե ինձ կասեին իրեն դրա մասին։ Ինչ վերաբերում է կայացված որոշումներին, ապա բնականաբար կան որոշ հարցեր, որոնք գտնվում են հասարակության լայն շերտերի հետաքրքրվածության տեսադաշտում, և ցանկացած կայացված որոշում կարող է ստանալ հասարակության մեջ ամենայն դեպս շոր քաղաքական նշանակություն ունեցող որոշում, ուստի դրա համար նոր ձեր կոլեգաների կողմից հարց հնչեց Անվել Գրիգորյանի հետ կապված, հիմա դրա համար ես ուզում եմ հարցադրումով պատասխանել։ Անվել Գրիգորյանին առաջացյալի դատարանի կողմից բաց թողնելն էր քաղաքական որոշում, թե վերաքննիչ դատարանի կողմից հակառակը, և նույնը կարող եմ ասել Ռոբերտ Քոչյանի հետ կապված։ Մենք ականատես եղանք, երբ որ առաջացյալի դատարանը կայացրեց կալանավորման որոշում, այնուհետև վերաքննիչ դատարանը կայացրեց ազատ արձակման որոշում, այնուհետև վճռաբեր դատարանի կողմից եկավեց այդ որոշում ուղարկվեց նոր քննության, որի արդյունքում վերաքննիչ դատարանի կողմից վերստին քննարկման արդյունքում կայացրեց Ռոբերտ Քոչյանի կալանավորման մասին որոշում։ Ասեմ, ավարտեմ խոսքի ներողություն, հիմա այս հարցության մեջ չգիտեմ ինչ որակումներ են հնարավոր տալ, և որն է կարելի պնդել, որ դա կայացվել է իշխանության, նախ դատարանն էպես իշխանությունն է, դատարանները, ես ավելի թե կուզենայի ասել գործադիր իշխանության ճնշումների ներքո, ես պնդում եմ, որ մենք ամենայն դեպս չեն գործում որևէ ճնշումների ներքո, և ևս մեկ անգամ ուզում եմ արձանագրել, որ եթե դատավորը իր մեջ ունի կանք, աշխատելու դատավոր իր մեջ ունի կանք կայացնելու սահմանադրությանը և օրենքներին համապատասխան որոշում, ապա որևէ ճնշում, լինի դա իշխանական, լինի դա հանրային, չի կարող նրան խոչընդոտել կամ չի կարող ազդել նրա կողմից կայացվող որոշումների։